Վեմ Զայնադարան Բարի օր սիրելի ռադիոլսոգներ։ Այս հաղորդման ընթացքում կներկայացնեմ անգլոամերիկյան իմաժինիզմ գոչվող բանաստեղծական դպրոցը եւ հատկապես նրա հիմնադիրներից մեկին, բանաստեղծ Գրականության տեսաբան եւ գրական քննադատ Էզրա Փաունդին։ Այս դրոցի առաջացումը եւ զարգացումը վերաբերում է 1908-ից 1909 թվականներին, երբ Լոնդոնում Philosopha Banastex Thomas Ernest Hume-ի ղեկավարությամբ սկսեցին կազմակերպել գրական հավաքներ, որին մասնակցում էին անգլիացի եւ ամերիկացի երիտասար, տաղանդավոր գրականագետներ Richard Oldington, Ezra Pound, Frank Flint, Hilda Doolittle Լոնդոնյան խմբի գլխավոր դեմքը Հյումն էր, ում շուրջը հավաքվեցին այդ ժամանակների ոչ քիչ մտավորականներ։ Նրանք հետ ակրկրվում էին փիլիսոփայության, գեղագիտության, քաղաքականության եւ տնտեսագիտության հարցերով, բայց ամենից շատ նրանց ուշադրության կենտրոնում ժամանակակից պոեզիաներ։ Հյումի հայացքներն այս ասպարեզում Երևանին հատկապես նրա մտորումներ եւ գրառումներ լեզվի եւ ոչի մասին աշխատանքներում Լինելով ռոմանտիզմի հետևողական հակառակորդ, Հյումնայս ուղությունը գնահատում էր որպես մարդասիրության վերջին աստիճան։ Ժամանակակից պոեզիայի համար նախ հրախուսում էր ակադեմիական սկզբունքների մերժումը, Վերլիբրի որպես ազատ ոտանավորի անդրաժեշտությունը։ Պոեզիան կարևոր նարվեստականությունն է, ասում էր նա, որ բարերի խճանը կար է, եւ որտեղ ամեն բար պիտի ճշգրիտ արտացոլի իրականությունը։ Այդ պատճառով բանաստեղծությունից պիտի հեռացնել թափոնը, այն, ինչ կխանգարի անհրաժեշտ տպավորություն ստեղծելուն։ Եթե աբար բանաստեղծի խնդիրը պիտի լինի գրել ազդեցիկ, ճիշտ եւ շահավետ օգտագործելով բառը, 1909 թվականի մարտ ամսից սկսած հյումի համախոհները սկսեցին կանոնավոր հավաքներ կազմակերպել, իրենց արժև խնդիր դնելով մշակել պոետական ոճը, որը կարող է ճշգրտորեն փոխանցել բանաստեղծի տպավորությունը, փորձարարական հարթակ ընտրելով այդ ժամանակ Լոնդոնում լույս տեսնող պոետրի ամսագիրը, որը պատկանում էր Ամերիկուհի Հենրիետա Մոնդրոին։ Ամսագրի հեղինակները շուտով գրական շրջաներում կոչվեցին իմաժինիստներ։ Ովքեր կարծում էին, որ բանաստեղծության մեջ կերպավորումը պետք է ծերծ լինի այն ամենից, ինչը խանգարում է գրողի զգացմունքի արտահայտման ամբողջականությանը, իսկ պոետը, որ ստեղծում է այս կամանակերը, պետք է ծգտի նրան, որ ինքնատիպ ձևով արտահայտի իրեն, խուսափելով ավելորդություններից, կրկնություններից եւ չափազանցություններից, սակայն իերնու ժամանակ կարողանա պահպանել կերպարի ամբողջականությունը, որը կարող է կորչել մակերեսային մագդիժներում եւ ավելորտ բարռերի մեջ։ Իմաժիստական բանաստեղծության առավել ճշգրիտ տեսակը դարձավ Սպիտակ Ոտանավորը։ Եվ ահա, այս փուլի արդյունքը եղավ իմաժինիստներ anthology-ի հրապարակումը 1914 թվականին, որը կազմեց Ezra Pound-ը։ Պոետրի ամْسագրում Երևանում որպես արտասամանյան թղթակից Pound-ը նիստեղծագործական ակտիվության շնորհիվ շատ շուտով դարձավ իմաժինիստական խմբակի կենտրոնական դեմքը։ 1915 թվականին լույս տեսավ մի քանի իմարժինիստ պոետներ ամենամեա անթոլոգիան, որտեղ 올դինգտոնի կոմից գրված առաջաբանում ներկայացվեցին այն վեց պահանջները եւ պայմանները նրանց համար, ովքեր կնցանկանան միանալ իրենց։ Առաջին երեք էլակետերը վերաբերում էին ճիշտ բարի ընդրությանը, որը ձևավորել էր Փաունդը 1910-ին, նաև դեկորատիվ զարդարանքների մերժմանը, իսկ վերջին երեք կետերը Բովանդակում էին ծրագրային հարցեր. այն է՝ բանաստեղծական հոսքում ստեղծել կերպարայնություն, արարել մաքուր եւ խիստ պոեզիա, ցույց տալով անորոշություն։ Ամերիկյան մոդեռնիստական պոեզիան ներկայացվում է Էզրա Փաունդի Արվեստով։ Ավարտելով Համիլտոն քոլեջը եւ Փենսիլվանիայի համասարանը, Փաունդն արդեն երրորդ անգամ է ճամփորդում Եվրոպայում, այս անգամ հատուկ նպատակով, որเปզի Նյութեր Հավակի Լոպե դե Վեգայի եւ Պրովանսալական Բանաստեղծների մասին իր ատենախոսությունը գրելու համար։ 1908 թվականին Վենետիկում 100 օրինակ տպականակով լույս է տեսնում նրա բանաստեղծական առաջին ժողովածուն, հանգած Լյուսի Մոտ խորագրով, որը քննադատվեց Հենցի։ Փաունդի կողմից համարելով, որ ազդեցությունն ունի յեծից եւ ֆրանսիացի սիմվոլիստներից։ Փաունդի գեղագիտական հայացքները ձևավորվում էին Ռեմի դե Հուրմոնի եւ Հյումի տեսության ազդեցությամբ։ Մեծ ողքեւորությամբ է նա ուսումնասիրում լատինական քնարերգություն, Պրովանսի տրուբադուրների պոեզիան, միջնադարյան Իտալիայի բանաստեղծերին, ինչպես նաեւ Չինական հնագույն բանաստեղծական ժառագրեր։ Էզրա Փաունդի ճանաչումը 1909 թվականին եղավ, երբ Լոնդոնյան սրճարաններից մեկում կարդաց իր սեքստինը՝ Ալտաֆորտեն, ապշեցնելով բոլոր ներկաներին։ Ես տոթամբրանը սпасում եմ իմարևածակին, կճայթի ամպրոբ, ինչպես մի շեղբ աշխարի վրա, եւ կայծակները խավար գիշերում ծիրանի կնետեն, եւ որոտը կնվակի փարահեղ մի մեղեդի, եւ կամին թուղբերի ներսում նրանց ընթառաջ և աստծո փողպատը շառաչյուն կտրտված երկնակամարում։ Փաունդի ստեղծագործական նոր փուլը կարելի է համարել աշխատանքը փոետրիամ սագրում, որտեղ պես իմաժինիզմի առաջնորդ նա 1914 թվականին ձևավորել էր իմաժինիստական անթոլոգիան, ներկայացրել բանաստեղծական այդ դպրոցի հիմնական դրույթները՝ թեմայի ազատությունը, ժամանակակի ռիթմիկայի вороնումը, դասական բանաստեղծությանից հրաժարվելը, խոսակցական լեզվի ցոծածումը։ Ամբողջությամբ վերծրած Phaound-ի բանաստեղծական ամենավաղ ժողովածուններն են Դիմակներ, Վերսոնա, 1909-ին, Հանդիսություններ, Դարcial 9-ին, Կանցոններ, 1911-ին, Հագեցած Եվրոպական միջնադարյան քաղաքացիան արձագանքներով։ Իդեպ Phaound-ը 1926 թվականին դարcial ստեղծում է համանուն վերնագրով իր ամենահայտնի բանաստեղծություն՝ Նյու-Յորք-ում։ Փաունդի շատ բանաստեղծություններ հիմնված են դիմակների սկզբունքի վրա, այսինքն իմիտացիաներ են իր կոգնիտիվացված պոետների ոճով, ինչպես օրինակ Կավալկանտի, Կատուլի, Վիոնի եւ Մյուսների։ Փաունդի դիմակներում օգտագործված է մենախոսության ձևը, որտեղ հեղինակը ձգտում է وطանավորի մեջ ընդգծել հիմնական գաղափարը։ Գրականագետները հատկապես արժևորում են Փաունդի պոեզիայի երաշտականությունն ու զրուցահասիրության համադրումը։ 1915-ին Փաունդը հրաپارակում է թարգմանական ժողովածու Հին Չինաստանը, որտեղ ներկայացնում է չինական հնագույն պոեզիա։ Իր այս թարգմանությունները նա անվանում է Ավելի նուրբ մտակներ։ Չինարեն նա ճիգիտ չի էր եւ օգտվել էր Ֆենելոզայի տողացի թարգմանություններից։ Այս ժողովածուն շատ ծար գնահատեց Թոմաս Էլյոթը, անվանելով Փաունդին չինական պոեզիա արարող մեր օրերում։ 1916 թվականին Ezra Pound-ը հրապարակեց Lustra, լատիներեն зоհ, բանաստեղծությունների ժողովածու։ Արդեն տասակաների կեսին Pound-ը հեռացավ իմաժինիստերից եւ Wyndham Lewis-ի հետ միասին մշակեց վորտիցիզմի ծրագիր, անգլերեն գրաբտույտ Horzanuth։ Այս դրոցի խնդիրը ժամանակակից քաղաքակրթության մեխանիական հոգին ցույցադրելն էր։ Pound-ը երանդուն կերպով մասնակցում էր այս շարժմանը եւ Blast ամսագրի հրատարակմանը։ Մեծ օժանդակություն ցույց տվեց Pound-ը Թոմաս Էլյոթին, խմբագրելով J. Alfred Prufrock-ի սիրային երգը, այնուհետեւ խմբագրելով նրա Ամայի երկիրը պոեմը, կրճատելով այլ ուղիղ երկու անգամ։ Եվ այսօր մենք այս պոեմը կարդում ենք հենց իր Pound-ի խմբագրմամբ, նախքան խմբագրելս առանձին հատվածներ Joyce-ի Ulysses-ից։ 1921 թվականին Phaoundն իր կնոջ Dortie-ի հետ տեղափոխվում է Փարիզ։ Այստեղ նա հետաքրություն է հանդես բերում Ղեաղագիտական Արվեստանոցների նկատմամբ։ Ծանոթանում է բանաստեղծ դրամատուրգ Ժան Կոկտոյի եւ ամերիկացի նկարիչ Ֆրանսիս Պիկաբիայի, ինչպես նաեւ նշանավոր երաժիշտների Երկահաններ Մորիս Ռավելի եւ Իգոր Ստրավինսկու հետ։ Փարիզում նա ծանոթանում է երիտասարդ Թեմինգուեի հետ, ում նույնպես աջակցություն է ցույց տալիս։ Գարչատև հանդիպում է ունենում Գերտրուդա Սթայնի հետ։ 1924 թվականին Փաունդը ընտանիքի հետ մեկնում է Իտալիա, սկզբում Ռապալո, իսկ հետո Հռոմ։ 20-30-ականներին Էզրա Փաունդի ուշադրությունը սևեռվում է գրական քնադատության, տնտեսագիտության եւ քաղաքականության վրա։ Նա հարաբարակում է մի շարք գրքեր, նվիրված այս ոլորտներին։ Դարայ դե ժամանակ, երբ Փաունդը հրաապուրվա ծերչինական պոեզիայով եւ ճանում էր հասկանալ Ֆենելոզայի ձերագրերը, սկսեց մշակել գաղափարակերականական մտածողության սկզբունքները։ Չինական գաղափարագրությունը, հիմնված նամակի հիերոգլիֆիկ սկզբունքի վրա, թույլ է տալիս արտահայտել այս կամ այն միտքը, զգացմունքը, առանց բայականության նշանների։ Օրինակ Արևածագ բառը ճինացիները չէին գրում, այլ պատկերում էին արևի, նկարը, цаռի տերևիտակ։ Փաունդը ստեղծեց գաղափարագրեր տնտեսագիտության, մշակույթի, պոեզիայի համար, ներառելով նրանց մեջ պատմամշակութային լայնածավալ կոնտեքստ։ Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին Փաունդը հանդես եկավ հակաամերիկյան 125 ռադիոհաւթումներով։ 1945 թվականին পাউন্ডը ձերփակալվեց եւ հանznվեց ամերիկյան զինվորական իշխանություններին։ Սկզբում նա ուղարկվեց Պիզայի ճամբար, որտեղ 60-ամյա բանաստեղծին 3-ամիս պահեցին մահապարտների համար նախատեսված երկաթի ավանդակում, իսկ հետո ուղարկեցին Վաշինգտոնի բանդ։ 1945 թվականի վերջին পাউন্ডին անժամկետ ուղարկեցին Սուրբ Էլիզավետայի հոգեբուժարան։ 50 թվականից արդեն գրական շրջաններում Սկզբացին խոսել բանաստեղծ Էզրա Փաունդի մասին, ով երանդագին շاؤنակո մեր ստեղծել բանաստեղծական շարքեր, դարգմանություններ էր անում, գազում անթոլոգիաններ, նաև լայնածավալ նամակագրություններ անում։ Հոգեբուժարանում նրան տեսնելու համար մարտի քերթագրվում էին դեռևս 1 ամիս առաջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում եվ առանձին խմբեր պայքարում էին նրան ազատելու համար, որը տեղի ունեցավ 12 տարի անց։ 1958 թվականի ապրիլի 18-ին Էզրա Փաունդը կնոչێت մեկնեց Վենետիկ։ Դասականներից սկսած Փաունդն աշխատում էր իր կյանքի գլխավոր ստեղծագործության վրա՝ կանտոս էպիկական պոեմի, որն այդպես էլ կիսատ մնաց։ Այս պոեմը շատ բարձր է գնահատել Թոմաս Էլիոթը, ասելով, որ Փաունդի պոեմն իրենից ներկայացնում է վանաստեղծական ձևերի անհատն ու պաշարների ժողովածու։ Կանտոսում Փաունդը մցրեց մի քանի կրկնվող թեմատիկ ուղություններ. Չինական քրոնիկոններ և Կոնֆուցիոսի հայացքները, Ամերիկյան հեղափոխությունը և Ջեֆերսոնի անկախության դեկլարացիան, Ոդիսեոսի ճանապարհորդությունը և Դանթեի դժողքը որպես կոնտրապունկտ երկերի համադրությամբ։ Նպատակը ժամանակակից աշխարհը ներկայացնելն էր։ Pound-ը ձգտում էր երարտական կոմպոզիցիաի ստեղծմանը, Բախի ֆուգայի նման, ինչպես ինքն էր սիրում ասել։ Այս письով հաստատուն պատկերելով եւ պահելով անցյալի եւ նոր ժամանակների հյուր կապը։ Որպես գրական քննադատ եւ ամսագրերի խմբագիր, ինչպես նաեւ անթոլոգիաներ կազմող Ezra Pound-ը, մեծ դեր խաղաց ամերիկյան եւ եվրոպական մոդեռնիստական գրականության զարգացման եւ տարածման գործում։ 1972 թվականին աշխարը հրաժեշտ տվեց մի գրողի, ու մասին խոսելիս Էլիոթը հիշում էր իր Il miglior fabbro artahaytutyuna, نقարիշ նավելի կատարյալ է քան ես, իսկ ամերիկյան գրող պատմաբան Պուլիցերիան մրցանակի դափնեկիր Կարլ Սենդբերգը դեռ 1916 թվականին Ezra Pound-ի մասին այսպես գրեց. Այսօրվա գրողներից ամենաշատը նա արեց որպեսի բանաստեղծության մեջ արտնածնի նոր ձգտումներ Ձեմ ռադիոկայանի յետերում գրական ընթrանի հաղորդաշարն է այ մերկացրած նակը անի փշայամը